Հա, հազիվ, հազիվ, Սոնա ջան։ Այնքան են քեզ ուղարկում, որ չենք կարողանում իրար հետ կապ հաստատել։ Սոնա ջան, հիմա քանի հոգով ենք խոսալու։ Ես ու Գեղամը ու հիմա մենք գտնվում ենք Խոր Վիրաբում։ Գեղամ ջան, իջի Սոնայի վրայից։ Դհոլն ախպեր ես։ Հա, Դհոլն է, դհոլը։ Դհոլի վրա է հենված իմ ընկերը։ Սոնա, ты где? Սոնա ջան, մի հատ պահի քո վրա, հետո Գեղամի հետ խոսամ։ Վրաս պահում ես Գեղամին։ Պահել եմ։ Մի հատ ասա, ուր ես, ինչ ես անում, ինչով ես զբաղվում, ինչ գործունեություն ես ծավալում։ Դե հիմա գործունեություն տենց չենք ծավալում, քանի որ կարանտինի մեջ ենք բոլորս։ Հա։ Ինքդ գիտես ինչ դժվար է երգիչների համար, Սարո ջան։ Հա։ Քանի որ ինքդ վաղուց ես երգում, ես քեզ քանի տարիներ է ինչ ճանաչում եմ, դեռ փոքրուց շատ։ Միասին գիտես, որ շատ, շատ փոքրուց, երևի 12-13 տարեկանից մենք իրար գիտենք, որպես լավ ընկերներ, լավ երաժիշտներ, լավ կատարողներ։ Եվ հիմա գտնվում եմ Խոր Վիրաբում։ Գեղամենց մոտ եմ, Գեղամենց հյուրն եմ, շատ գեղեցիկ ընտանիք, շատ գեղեցիկ վայր, այստեղ նստած ենք եւ վայելում ենք քեզ։ Ինչ եք կերել այսօր Գեղամենց տունը։ Ես անկեղծ ասած դիետա եմ պահում, բայց քանի որ այստեղ Ինչ ես ուտում դիետա։ Ռաֆոն քեզ բարևում է Երանոսյան տակը հենա գրել։ Ես է Ռաֆոյս, այնքան շատ են, չգիտեմ, ես հիմա հիմնականում քո հետ եմ ուզում շփվեմ ու ովքեր որ միացել են լավ մարդկանց, բնականաբար մենք ողջունում ենք, բարևում ենք։ Մի հատ նայեք ինչ համով բաներ են պատրաստել, Սարո, նայ։ Ահա։ Ինչ կա հեչ։ Տապակած կանաչեղեն, որ իրոք շատ համեղ է, շատ անկրկնելի ու տարբերվող, բլինչիկ։ Նոր տարվա բլինչիկներն է այդ։ Չէ, նոր տարվա չի, թարմ բլինչիկներ, ոչ, հենց նոր են ինձ համար հատուկ պատրաստել, քարաճիկ, Ահա։ Տարբեր տեսակի այստեղ բանջարեղեն կա, կանաչեղեն կա, թթու տնական, լավաշ։ Սոնա, լավ ֆրցրա քո կողմ, հերիքա, հերիքա, ֆրցրա, հերիքա։ Բայց դե ասում ես ինչ է պատրաստի, ասում եմ։ Այ մա թոքեր չասեցի ռեցեպտով, մեցեպտով, սաղ պատմի ինչ է։ Դե սիրում եմ ամեն ինչը սենց գեղեցիկ մատուցել, Սարո։ 3 ժամ սոված նստած եմ, ստեղ քեզ եմ սպասում։ Ուղա, կգամ քեզ մի երկու բան կբերեմ, ընտիր կուտես, ընտիր։ Սոնա, բանը, մի հատ հարց եմ ուզում տամ։ Ըստ քեզ, ինչ ա լինելու քո վերջը, էլ այս կարանտինը եթե շարունակի։ Բայց կղի մենակ իմ վերջը, բոլորիս վերջը։ Սարո, վերջը բարին կհաղթի, ազիզ չարին, հաստատ կհաղթի։ Հարց չկա։ Իսկ Սոնա, ասենք որ Աստված ոչ անի, դե երգելու էլ բան չլինի, տեղ չլինի։ Ինչով կարաս դու զբաղվես ուրիշ բացի երգից։ Բացի երգից, շոուներ կանեմ, տարբեր տեսակի։ Կփորձեմ ինչ շոու օրինակ։ Դե չգիտեմ, դերասանական շոուներ կանեմ, որը Հա, այսինքն երգել չի լինելու, դերասանական շոուներ լինելու է, ըստ քեզ որ երգելու տեղ չկա, բայց շոուների տեղ։ Այսինքն չեմ երգել ժամանակ, կերպարներով հանդես կգամ։ Օրինակ ինչ կերպար։ Դե տարբեր, հիմա տարբեր կերպարներով կարող եմ հանդես գալ։ Դու ինչ կցանկանայիր որ Ախպեր, մի հատ կերպար ասա, բրատս, մի հատ կերպար ասա, որ դրանով Բրատն եմ ես քո։ Բրատ ջան, դե տարբեր կերպ, դու չես տեսել, որ ես հումորային նախագծերում շատ եմ մասնակցում, ինձ մոտ ստացվում է։ Դե արի մի հատ տենց, արի մի հատ տենց նախագիծ, իմպրովիզ արա։ Քանի որ TV-ները աշխատում են, այդ դրա համար ասեցի, որ կարող եմ այդպես նախագծեր անել։ Կարամ լավ ֆուտբոլ խաղամ։ Լսի, ընտիր ֆուտբոլ։ Իսկ հիմա հա։ Ինչ ֆուտբոլ ես սիրում։ Ինչական ֆուտբոլը մի հատ ա լինում, սիրելիս։ Հա։ Ֆուտբոլ, այո։ Սոն, 10 իսկ լսի, օրինակ հանդես գամ ու հարձակվեմ, ինչպես միշտ։ Լսի։ Հա, ճիշտ է, 10 համար։ Լսի, ես քեզ մի բան ասեմ, իսկ որ դու դերասանական մեծ վարպետությամբ ես օժտված, կարաս մի հատ իմպրովիզ, օրինակ, մի հատ ինչ որ բեմադրություն մտածես հիմա այս պահին ու ներկայացնես։ Ինչ քո համար ինչ մտածեմ, դու ասա, քո սրտով ինչ կասես։ Ցավդ տանեմ, օրինակ մի բան մտածես, ասես օրինակ իմպրովիզացիա է սա, Սարո ջան։ Կարող եմ անել, կարող եմ հիմա մեր տարբեր երգիչներին նմանակել։ Ես գիտես, դու ես Դավայ, գնացինք։ Ցավդ տանեմ։ Քոնը մի քիչ չգիտեմ, կարամ նմանակեմ, թե չէ, մի քիչ կպարապեմ, որ քոնը կարողանամ նմանակել։ Ում անեմ, ասա, Սար, ասա։ Ումը կարողանում ես, ումը կարողանում ես։ Ասմիկ Կարապետյանն անեմ, սիրում եմ իրան շատ։ Դե բոլորին գիտես, բոլորի դες շատ լավ։ Դավայ, գնացինք։ Ժողովուրդ ջան, իսկ հիմա ձեզ հետ է Հասմիկ Կարապետյանը։ Որպես տաղանդ, ուրիշ բան չընդունեմ բնականաբար, որ կարողանում եմ անել։ Եթե մեկը կարող է իմ ձայնով անել, խնդրեմ։ 100%։ Քո ձայնով սկի դու չես կարող անես, քո տունը շեն։ Այդ տղայս իմ ձայնով այնքան բան եմ արել, էլ տեղ չկա։ Դե էդ եմ ասում, դե մեռնեմ քեզ։ Սարո, անում եմ, լավ, տեսնեմ ոնց։ Давай, սիրուն ես, давай, կյանք։ Հորինված իմ սերը իրական երգել է, հորինված իմ սերը իրական երգել է, հորինված իմ սերը, օյա, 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 օյա։ Ասում եմ, թող սա ընդունեն որպես տաղանդ։ Հասո ջան, կներես, ես չէի։ Ասի, սա այո, տաղանդ է, ովքեր, իհարկե տաղանդ է, եթե մեկը կարող է։ Չէ, չէ, իհարկե, չես լսում։ Ասում եմ, սա ընդունենք որպես տաղանդ, ջիգար։ Իսկ հաջորդը ո՞ւմը։ Բոլորինը, Սարո, ես բոլորինն եմ անում, այո, դա կոչվում է տաղանդ, եթե մեկը օրինակ, կարաս, ասենք Արմենչիկինը անես։ Չէ, դե Արմենչիկինը չէ, պետք է մի հատ լսեմ, որ անեմ, դու ես տենց բան չէ, որ Սարինը անեմ։ Ոնց պետք է մի հատ լսեմ, այսինքն դե ուզում ես ասես չէ։ Պետք է մի հատ լսեմ, որ պարապեմ կերպարով, սենց չեմ մտածել, որ Արմենչիկին կարամ ոնց որ որպես կերպարով հանդես գալ Արմենչիկին։ Լավ, ում կարաս։ Ումը կարամ ասա։ Կարամ, չգիտեմ, էլ ումը կարեմ անեմ։ Իմ սերը քեզ, իմ սերը քեզ, թևեր թող տա, իմ սերը քեզ, իմ սերը քեզ, ախոտ տա։ Ժողովուրդ, ասում են Սարո մազերը թանկից, թող իրականում, ախր դուք պատկերացնում եք, 3 ժամ ստեղ նստած եմ, ես պիտի մի բանով զբաղվեմ։ Так, ուրեմն Սոն ջան, թեթև ընդունի, թեթև ընդունի, Սար ջան, ամենասած։ Էս Անդրեն ա, էս Անդրեն էր, չէ՞։ Ում անեմ, ասա, դե մա ինքս եմ անում։ Լավ, Արամեինը կարաս։ Արամեինը, դու կարող Արամեինը կարաս, դու արա։ Արամեինը չէ։ Լիանա։ Երևան, Երևան, այս լավն ա։ Դու կաս իմ բառերը չգիտեմ, իմ Երևան, Երևան, Երևան։ Սոնա, ինձ թվում է տուն է գալու ճամփին քեզ հավքվելու են, սպանեն բոլորը։ Ազիզ, ինձ ոչ մեկ չի կարա սպանի։ Դե մի нервայնացի, не нервничай, не нервничай, Сон. Дорогой мой, сексуальный мой, перестань. Կյանքս, ինձ ոչ մեկ չի կարա, ինձ հավաքվի, ես այնքան ուժեղ եմ, Սար ջան, Սոն, Սոն, գիտես, ինչպես մեր, слушай, մեր հետևորդների կեսը հորս Ազիզ, դու հայերեն խոսա, դու հայ ես, ռուսները թող հայերեն խոսան։ Ռուսները չեն, իրանք էլ են հայ, դա մի Ասում եմ, թող ռուսները սովորեն հայերեն խոսել, говори, дорогой, говори. Можно мы вдвоем по-русски говорим։ Կյանքս, մենք այնքան լավն ենք, մենք կարանք по-русски вообще говорить չանենք։ Մենք կարանք միայն երգենք եւ ուրախացնենք մեր Սոնա, իսկ բանա, Էրիկի նման երգի դե։ Էրիկի տես փորձեմ, Էրիկի նման, ի դեպ Գեղամն ա լավ անում, կերպարով շատ լավ ա անում, ես չգիտեմ, մի րոպե, Էրիկի որ երգը, Էրիկի սաղ երգերն էլ սիրում եմ, բայց տես չեմ կարող տենց, մի քիչ կարամ նման անեմ։ Давай, գնացինք։ Թող որ լինեմ քամի, իմ սերը քեզ, ոտն ա կարևոր ստեղ։ Լավն ա, լավն ա, շարունակի։ Քամի, սերս քեզ իմ տանի, թող որ լինեմ հոգին, իմ հոգին, իմ հոգին։ Սոնա, վայ, վայ, տիպը Հիմա չգիտեմ ոնց ա ստացվում, չանում, դե հիմա իմպրովիզ եմ անում։ Սոնա, բոմբ ես, իսկականից լուրջ եմ ասում, էս ինչ լավ բան Լենա Սարիբեկյան է իսկական է, մի րոպե։ Գնացինք։ Արագածի լճեր Միասնության շուրջ պարպրենք միանանք, հայը հային այդպես։ Լսի, Սոն, երգերի ցավը տանեմ։ Մի հատ խոսա գնամ ջուր բերեմ գամ, էլի, մի բան ժողովրդի հետ խոսա, մինչև գամ։ Ինչ խոսեմ։ На русском можно ж. Ռուսկը չեմ խոսում, կյանքս, ինչ խոսեմ։ Ողջունում եմ բոլոր քո հետևորդներին, Սարո ջան։ Սոնա, իսկ բան, իսկ մեր Մոսկվայի Սոնայի նման կարաս Կարամ անեմ, կարամ անեմ։ Շատ սիրուն, ես իհարկե Սարջան, թող էսի չընդունեն, որ ինչ որ հատ նմանակում Ցավը տանեմ, բայց դու խի ես արդարանում հիմա։ Ես вообще միայն Աստծո առաջ կարամ արդանամ եւ ոչ ոքի։ Լուրջ ես ասում, ախպար։ Իմ սիրելի Սոնայինը, բայց որ երգում եմ։ Բանն է, всё пройдёт։ Բայց բառերը չեմ հիշում, է ախր Սարո։ Դու կապ չունի, ինչ ուզում ես երգի մի թում բանա։ Հա, արել է։ Всё пройдёт, էլի։ Пройдёт, не вернётся, только я и ты, только я и ты. Всё пройдёт и не вернётся. Oh, and you want me, you can't contact me. You want me, get up, okay, get off my man. You can't touch me. Սոնա, թաղեմ ես։ Սոնա, մեռնես դու ես, չէ, մի մեռնի, ապրում ես։ Չէ, դե մի հատ հիշեմ։ Կարամ էլի, որ դե հերիք չի այս Սարո ջան, էլ ումա։ Չէ, դե հիմա Սոնա, լավ էլի բան։ Մի հատ Պեպելյան, բայց նստա։ Դե հիմա բոլորն էլ կարող եմ անել, բոլորն էլ իմ գոլեգաներն Դե արա, ընկերներ։ Դե всё, լսի, լսի, ցավդ տանեմ, Սոն ջան, чтоб ты понимала, чтоб ты понимала, էլի, լսի։ Никто о тебе не обижится, обижался, обижится. Կյանքս ես չեմ էլ անում, որ ինչ-որ մեկը նեղվի կամ վատ կամ լավ զգա։ Համեն, համեն, Բոլորին դու շատ մի ընդունում րոպե, եմ, սիրում մի եմ։ վայրկյան էլ, դու вообще ումից վախենալու բան ունես։ Ոչ մեկից, էլի նշեմ, ոչ մեկից։ Գնա։ Даже обижникներից, обижник էլ շատ ունեմ, բայց չեմ վախենում, Սարս։ Обижник ինչ ա կյանք։ Обижники очень много есть, дорогой мой. Вообще Բայց обижники։ Обижники ինչ ա, այ բալա։ Այդ տղա, որ մեկը քեզանից обижник ա։ Նախանձ։ Նախանձ, չարշ, Ընտիր։ ընտիր։ Նախանձը ուրիշ բան ա։ Նախանձը обижник-ը չի։ Դե հիմա նախանձ, դե կարաս դու նախանձությունից обижник լինես, Նայ, արի մի հատ հասկանանք обижник вообще ինչ նայ, обижена բառից ա եկել հունարեն։ Սոն։ Թողեմ ես քո ռուսերեն։ Սարո, Սարո, լսի։ Լավ, այդ թեման, այդ թեման ինձ հետաքրքիր չի, ով ինչ ուզում ա թող ասի։ Արի ուրիշ բաներից խոսանք, ուրիշ Давай, թեմա անենք։ կյանքը։ Ես եմ ասեմ, եթե մարդ նախանձ ա ի ծնե իր մեջից, բարի նախանձ չկա, լինում ա նախանձ, եւ կար այդ նախանձությունից նաև լինի մարդ обижник ինչ որ մեկից։ Всё։ Հա, այսինքն մի րոպե, արի խոսենք, էլի մի քիչ էլ լուրջ բաներից խոսենք, Սոն։ Դե հիմա մենք լուր, ես այնքան լուրջ բաներից կարող եմ խոսել իրականում։ Հա, արի, այսինքն обиженный, էդի գալիս է նախանձ բառից։ Վառված, վառված, հենա, մարդուց վառված, այո, դա։ Վառվա, ապրես, էդի Այո։ վառվածն է, իսկ обижник, էդի վառվածն է, հա, վառված։ Հա, կյանքը դա վառվածն է, Ազատ Դավայ, ջան։ գնացինք։ Ում ենք հաջորդը նմանակում։ Ում ենք անում, դե չգիտեմ։ Давай Ում Քրիստինե անեմ։ Պեպելյան։ Չէ, դե մի րոպե մտածեմ։ Դե ես ասում եմ։ Էմին անեմ։ Իհարկե։ Կյանք ումը ուզես, ախ քո ձեռն ասա։ Գիտեմ, սերն ապրում է, քամի ու սիրտը զանանում է։ Գիտեմ, գիտեմ, սերն ապրում է, կամի բա երկրեկից քեզ իջած։ Սոնա, անես լավ ես երգում, իսկականից արդեն այդ որ սկսում ես երգել, մեռնում եմ էլի ես, էլ չեմ կարող բան անեմ, էլի։ Հասկանում ես, Ալլա Լևոնյանին կարաս, հենա մեր խաչը գրում Ալլա Լևոնյանին խնդրում եմ էլի։ Ալան իմ սիրելի, հա ինչ չեմ կարա, Բոլորի սիրելի, բոլորն էլ մեր սիրելիներն են։ Դե հիմա հա չնեղվեն մեկ-մեկ, չգիտեմ, հիմա Իմը արա, իմը մի 10 անգամ Ես արա, չգիտեմ, որ ստացվում ա, չի ստացվում, հիմա ինչքանով որ ստացվում ա, ես ինչ չեմ սիրում ուղղակի տենց գովալ, էլի, համեստություն սիրում եմ անել։ Սոնա ջան, հիմա ինչքան որ իմը արա, եթե կարում ես, ուղղակի ինչքան Կյանքից փոխվեց ընկածողը, հոյնար, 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 նա, նա, Թողեք քեզ։ Հոյնար, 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 կյանքից փոխվեց ընկածողը, եկան, եկան, մոկացան, հարալու հարալու, ոսկե Վայ, Սոնա։ փոխված, չգիտեմ ինչ էր, հարալու։ Բրավո, բրավո, Ոայ, հոգնա, հոգնա, Սարո, էներգիաս տվեցի քեզ Մի ամբողջ։ րոպե, ես ամեն օր որ էֆիր եմ անում, ես չեմ կարող բանա։ Աշկերս կարմրես, նա ինչ եղավ, օ։ Աշկերը տնենց սիրունա, Սոնա ջան, ты красавица, конечно, ты суперская. Спасибо, կյանքս, ես բնականից այո, շատ գեղեցիկ եմ, այո, շնորհակալություն։ Դու բնատուր գեղեցկություն ունես, Սոնա, ты красавица просто. Հա, Ты կյանքս սարքած ոչինչ չկա։ Ты наша Ты тоже красота. Дорогой мой, дорогой Լուրջ ես Սարո ասում։ Թովմասյան։ Հիմա քո վրա ոչ մի սարքած բան չկա, Սոն։ Չէ, անկեղծ եմ ասում, ես բնական եմ, որ սարքեմ էլ ամոթ չի, կասեմ, որ սարքել եմ, ինչ կա դրա մեջ։ Հա, չէ, պրոստը հենց անես Ամեն ասա, մեկն էլի ունի, իմանա։ Չէ, ամեն մեկն ունի կյանքում ինչ որ ինքն է, էլի ուզում, ցանկանում է անել։ Ոչ մեկ չի կարող Ինչ։ ինչ որ խոսել։ Ով իրեն կփոխի, ասենք, վիրահատություններ կանի, այդ մարդու ցանկությունն է։ Սոն, իսկ դու քո չուզողներին ինչ ես ցանկանում, աբիժնիկներին, որ Ես մի ասում բան ասեմ, ես լիքը չուզողներ ունեմ, Սարջան, հիմա էլ որ տենաս, գրում են մի քանի հոգի կա, սենց վառված մի երկու բան են գրում, բայց դե բան չեմ ասում, ինչ պետք է ասեմ։ Օրհնի, օրհնի, որ փրկվես։ Այո, ես Աստծուն եմ միայն հավատում եւ ես սովորական մահկանացու եմ եւ չեմ կարող ոչինչ անել, Աստված ամեն ինչ վերևից տեսնում, այդքան բան, всё, բան չեմ ասում։ Հա։ Սոնա ջան, դու ինքան Չարությամբ բարի լցված չեմ աղջիկ ես։ երբեք ոչ մեկի հանդեպ։ Բարի եմ ես շատ։ Դու Քո իմ նման դու բարի իմ ճանաչ դու իմ ճանաչած ամենապարզ ու մաքուր մարդկանցից մեկն ես։ Դու էլ, Սարո, դրա համար է քեզ շատ եմ սիրում։ Как раз երեկ ես էլ էի մտել Instagram-ով տենց էֆիր, խոսում էի Տիգրանի հետ ու քեզ այնտեղ շատ լավ քո մասին շատ բաներ եմ ասել, շատ-շատ լավ։ Չէ, իրականում ինչ կա այն եմ ասել, իրականում Չէ, Չէ, իրակ մի ասա Չէ, իրոք բոլորի մոտ իրականում ինչ կա, որպես չէ, որ ասեց Սարո երգերից կերգես, ասեցի Սարոյին շատ եմ սիրում, դեռ մանկուց գիտեմ ու Սոն, Սարոյին արի որպես մի նախ քիչ, երաժիշտ արի եմ գիտես լավ ինչ անենք։ Սոն, Ասա։ արի գիտես ինչ անենք, լավ, ինչ որ ինձ Ասա։ գովել ես, մի հատ տենց արա ինտերնետդ լավ լինի, որ դեմքդ լավ տենանք։ Արի, Դե հիմա արի ինչքանով սենց անենք, նայ, քանի որ մենք կոլեգաներ ենք, կյանքս, Սիրուն ջան, իմ համով աղջիկ, արի իբր բանա, իբր դու եկել ես հարցազրույցի մոտ, Այո։ ես էլ քեզ ինչ որ հարցեր եմ տալիս ու դու պատասխան ինձ։ Այո, սիրով, ասա, Սարջան, Հա։ սիրով։ Քո սիրած երգիչները ովքեր են, Սոն։ Իմ սիրած երգիչները, դե ունենք շատ տարբեր երգիչներ։ Այո։ Շատ որ ասեմ իմ համար հատուկ իսկական ձայն։ Ես տենց եմ նախընտրում, թող ներեն ինձ բոլորը, խնդրում եմ։ Թող ներեն անկեղծ ինձ բոլորը։ Շատ սիրում եմ Սարո Թովմասյան եւ Ռազմիկ Ամյան։ Չգիտեմ, իմ սիրած, թող ինձ ներեն, չասեն ինչ որ Սարոն ա, ես միշտ եմ դա կրկնել։ Դու գիտես, մի անգամ որ ինձ զանգեցիր, ասեցիր, Սոն, քո սիրած երգիչն ով ա, ու ես ասեցի, այդտեղ հիշում ես։ Ցավը տան, այո, ես այդ վաղտ եմ իմացել, ես այդ վաղտ եմ իմացել, ցավը տան։ Ես էդի ուղղակի չի որ հիմա քեզ հետ խոսում եմ, ես կարամ միշտ քեզ հետ խոսամ, դեմարտեմ, պրիմոյ էֆիրներով։ Սոն, էդ ինչ բրենդ ա գլխարկդ։ Չգիտեմ, բրենդ չկա, ես տես բրենդներ չեմ սիրում, բրենդամոլ չեմ, Սարջան։ Եկե իմ Նարեի գլխարկն Էլ մի սկսի բրենդամոլ չեմ, սաղ շորերդ ես իմ ինչեր է։ Չէ, ես իրականում նենց կուշտ մարդ եմ, տես բրենդամոլ չեմ։ Դե գիտեմ, ես քեզ լավ եմ ճանաչում, գիտեմ ինչ բրենդ։ Ես էլ քեզ եմ լավ ճանաչում, բայց կարևոր որ ստացվում ա, չգիտեմ, սենց արագ-արագ հագնվել եմ, հատուկ շպարվել եմ քեզ համար։ Սոնա, Սոնա, իսկ բանը մի հատ էլ մի հոգու, մի քանի հոգու էլ ասեմ, էլի ձևերն արա, էլի մեր ընկերներից, էլի։ Կարողանամ սիրով կանեմ, այո։ Հա, օրինակ, ում պես էլի կարաս երգես, էլի ասենք, Ռազի պես օրինակ։ Ռազի, Ռազին էլ մի հատ բայց նայեմ, էլի դե ես անում էի այն ժամանակ։ Մի հատ մտի YouTube-ով նայ։ Շունի աշխարհը քեզ նման։ Բայց չէ, մի հատ կա, է։ Այն Դուրս եկա։ Հո, բարի րոպե։ Մի օր չգիտեմ, կանեմ թե չեմ կարա, տես չեմ կասեմ։ Հոր հորովել, հորի լորի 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 լորո ջան, հորի Չէ, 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 դու բան ես, իրիկնակը տուսյա եկալ, դրա հետ ես։ Դա Կոմիտաս է, ես գիտեմ։ Իրիկնակը տուսյա եք, ես գիտեմ, դա էդի Կոմիտաս է, Կոմիտաս։ Այո, այո։ Չէ, դե Կոմիտասի Ռազինը չեմ կարող, մի պարապ, մի քիչ նստեմ, սովոր բան։ Կոմիտասի իրիկնակը տուսյա եկալը։ Вообще Կոմիտասինն է դա, ուղղակի երգում է Ղարաբաղի իրանց հենց մատուցում են այդ ձևով։ Գեղեցիկ կատարում են։ Այստեղ գրում են Սիրուշո, այստեղ գրում են ում ասես մեր կոլեգաներից գրում են Սոն։ Հաջորդը։ Դե ասում է Քրիստինե Պեպելյանին, դե գնա։ Դե հիմա կերգեմ ես բոլորին, բոլորին ինչ որ խնդիր չկա, բոլորի երգերն էլ կարող եմ երգել։ Պեպելյան։ Անցած ճամփան չեմ կարող անցնել երկրորդ անգամ, քեզ խնդրել սիրել, չեմ ուզում ու չեմ կարող ստիպել, հեռանամ գնամ, չեմ կարող անցնել երկրորդ անգամ, հեռանամ գնամ, չեմ կարող անցնել երկրորդ անգամ։ Ես այս երգը շատ եմ սիրում ու Քրիստինե երգերից է բավականին շատ գեղեցիկ երգեր։ Բրավո։ Իսկ Վլեի պես կարաս մեր։ Վլեի։ Հա։ Չէ, ցավը տանեմ։ Ոսկի, Վլեն ինպես կարա։ Ինչ չի կարա։ Կատակ եմ ամ, լավ, դե ես Թաթուլի, պրոբլեմ չունեմ։ Թաթուլի, Թաթուլի։ Կլինի ռապից երաժշտություն, ամեն երաժշտությունը ունի իր ոճը։ Թաթուլի պես կարաս, Սոնա, Թաթուլի պես կարաս։ Թաթուլը, Թաթուլը ո՞ր երգում։ Բամ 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 սարեր վրա բեկալեգե բամ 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 բամ։ Սոնա, լսի։ Թաթուլի տեխնիկան, մի րոպե։ Սոնա, Հա։ Ասма, լսի, Սոնան ա գրել, գրել ա սար չեմ տեսել, նորից թող անի, էլի խնդրում եմ։ Ա, բայց Սոն, քուրս չեմ կարող ես բառեր անգիր կներես, չեմ հիշում, Սոնես, քուրես, ասում ա նորից չեմ կարող, չէ, լավ Սոնան ցավը Բայց ասեմ բառերը չեմ կարող, Սարո, դու սա փոխում ես բանը։ Կյանքս վարպետ Սոնան ասենք, հորս արև չի լսել, էլի, Սոնա ջան, պախանի արել։ Ազիզ, ասում եմ կերգեմ, բայց դու փոխում ես իմ խոսածածը, Սարո ջան։ Ինչ եմ փոխում, կյանք։ Ասում եմ կերգեմ էսա, ուղղակի ասում եմ բառերը չեմ հիշում, դե հորինում եմ, իմպրովիզացիա եմ անում։ Ոչինչ կյանք, հենա սենա գնա արա Սոն, էլի գրել ա, Սոնան ա գրում։ Ահա։ Շատ տաղանդավոր եմ, ես բառեր։ Գնաց։ Ամա հա, որը երգեմ, մեկ մի քանիսը որ անում եմ։ Հա, հա։ Сердце плачет и рыдает о моей любви, о моей любви. Get up, come on, sing me. Okay, hey, get up, yeah, get up, you can mess me, just to let you mess me. I just wanna sing about when you sing about you, you can touch me. Get up, over there, get up, get up. Սոնա, դու կյանք ես, Սոնա, հրաշք։ Սոնա, դու հրաշք ես։ Բայց ինչ բան է, սենց եթեր չէր եղել, լուրջ եմ ասում։ Սոնա, Սոնա, լսում ես մեզ, Սոնա ջան, ուր ես, մի հատ արձանից։ Հենա Սոնան բութ ա դրա, այսենց սիրուն ու ծիծաղում ա։ Սոնա ջան, ուր ես, մեռնեմ ջանիդ, ապրես։ Այստեղ գրում են Լյով, Յանսոն, չգիտեմ, Ռոմաննա, իմ ընկերներից եկան, էլի, մենակ քոնից չեն, Ազիզ։ Ցավը տանեմ, բա մեռնեմ ջան։ Կատակ եմ ամ, Սարո։ Սոնա, ցավը տանեմ։ Սոնան մեռել անտեղ։ Իսկ ավելի, լսի, Սոնա, իսկ բանը, իսկ էլ ումը կարաս։ Չգիտեմ, կյանք չգիտեմ։ Ջոնի Բրջոնի։ Ոչ։ Լսի, հալը։ Չէ, չեմ կարա, անկեղծ, հետի չէ։ Իսկ դերասաններից ում ձևերը կարաս Դե պետքա տենց մի հատ ֆիքսեմ, էլի, Սար ջան, տենց որ։ Օրինակ բանին, Ռաֆոյինը Երանոսյան։ Վայ, չեմ կարա Ռաֆոյինը անեմ։ Պիտի քիթ դնեմ Ռաֆոյինը, որ կարողանամ անեմ։ Ինչ դնես։ Քիթ, կյանք։ Քիթ, մի րոպե։ Այսինքն ուզում ես ասես Ռաֆոյի քիթը սենց, հա։ Ասեմ սիրուն ա, տենց ոնց որ սենց խրոխտ քիթ ա հայկական։ Լսի, Ռաֆոյի քիթը իսկական հայ, ինքը հələ մի քանի անգամ օպերացիա արած ա։ Բայց ես բան եմ ասել, Ռաֆոն իմ սիրած դերասանից մեկն ա, ի դեպ նշեմ, սա ասեմ սիրուն ա, սենց առնական ա։ Ռաֆոն շատ սիրում Ջեքսոն ա պարում, Ջեքսոն։ Բայց Ռաֆոյի նման Ջեքսոն պարեմ, Ռաֆոյի նման Ջեքսոն պարեմ։ Գնացինք, բայ, գնացինք, Ջեքսոն ձեզ համար։ Բայց Ջեքսոն երաժշտություն չկա։ Դու երգի հետը, Billie Jean-ը։ Հա երգեմ լավ։ Billie Jean, and that's love. You wanna see me? Սոնա, դու ով ես։ Սոնա, չգիտեմ ինչ եմ անում, Սոնա, Սոնա, քեզ երկար տարիների կյանք եմ ցանկանում։ Քեզ էլ Սարո, սրտանց, իրոք։ Էս ինչ լավն ես դու, Սոնա, էս ինչ ես անում Լավ մարդկանց ես միշտ էլ լավ բաներ եմ ցանկանում։ Քան դու քարափ ես անում, Սոնա, էս ինչ ես անում, Սոնա։ Ում էլ անեմ, ում անեմ, Սարո, էլ всё, արդեն լավ, երիք Չէ, դե լավ, մտեք անենք էլի։ Սոնա, խնդրում եմ, կյանքս հիմա գնալու ես Հավայի այդ կանաչին ուտես, լավ չզգաս հետո։ Այդ կանաչին գիտես ինչ համով կանաչի ա։ Հասկացա, բայց այս ժամին չարժի 12 անց կես, ասենք սինձ ուտել։ Չեմ ուտում, կյանք սինձ չի, սրանու ինչ ա գեղ։ Կտմնձյուկ։ Ասում ա կտմնձյու, չէ։ Հա, կտմնձյու նման ա, էլի կտմնձյու մի բան ա։ Կտմնձյուկ։ Մանդակ, մանդակ, ընտիր մանդակ։ Մանդակ, մանդակ, ձուկ ար վրեն ջարդած սոր։ Բա իհարկե, հա դե հիմա ես չեմ ուտում, նիհարել եմ սարճան, ասում եմ ահագին, մի 10 կիլո։ Սոն, ստեղ երգիչների անուններ են գրում, գրում են, գրում են, տարբեր, տարբեր Հաթա Սիմոնյան, հա, անեմ։ Գնացինք։ Որն ա երգը։ Դանակ մկրատ սրանի։ Չէ, դե դե չեմ հիշում։ Գլխարկ բերե։ Չէ, դուր։ Ան։ Գնացինք։ Առաջ, սոն մի քիչ առաջ։ Երևանի աղջիկների, Չէ, ո՞րն է երևի։ Սիրունիկեն աղջիկները, Երևանի աղջիկները։ Երևանի աղջիկների, Երևանի աղջիկների, սիրունիկեն աղջիկները, Երևանի աղջիկ, Երևանի աղջիկների, Երևանի աղջիկների։ Ոնց ա էլի մոտավոր, չգիտեմ։ Չէ, չէ։ Չգիտեմ, Մենք դիմաց լսեմ, իմպրովիզներ անեմ էլի տենց։ Սոնա, բայց դու բոմբում ես, նայ, Սոնայինը սպանել ես, լուրջ եմ ասում, շատ նման է, իսկականից բոմբել է Սոնայինը, էլ ումը կարելի է, Էլի էլի Աննային էլ եմ արել, Լելա Սարեբեկյանը արել եմ, կյանք, էլի Լելա, իրան Ալայինը, Ալայինն էլ ես բոմբել, մեր Ալայինը, էլ ումը կարաս, էլի, որ մտածում եմ, չեմ կամ։ Ոյ։ Մտածում եմ, էլի, էլ ումը կարաս, ասենք, բոմբ ես, էլի։ Մի հատ է դու արա մի հատ նմանակում։ Ես։ Հա, խորհուրդը ոնց էր երգում։ Սիրում եմ քեզ, մոռացան ես, հանգստին ես, քո ճամփին անցավ կյանքս։ Մեր սիրելի Հարութն է։ Տես որ ուզենամ կնմանակեմ կյանք։ Սոն ջան, չէ, իրականում գիտես որն է ամենաբոմբերից եղել, Սոնան, եղել է Լիաննան բոմբեր, հրաշք էր, Ալան էլ հրաշալի, էլով ումը Էրիկինն էլ էր շատ լավը։ Լեյլան էլ էր շատ սիրուն։ Լեյլան, այո, Լեյլան Լեյլան էլ էր իրեն։ Ես խոսք եմ տալի մի օր կմտնենք էլի էֆիր ու մի քիչ ուշ էլի իհարկե, մի Հա, քանի մի օր քիչ հետո։ ուշ ժամի, հա։ Չէ, Հա։ ասեմ մի քանի օր հետո էլի, որ արդեն մի քիչ Հա։ ավելի հետաքրքիր լինի, մի քանի հոգունը տենց էլի կֆիքսեմ, կանեմ ավելի լավ, տենց կգցեմ էլի իմ մոտ։ Դավա հիմա մի հատ սիրու շոու ա։ Հոգնեցի արդեն։ Դեն Լսի, ամեն ունեմ լավան։ Հա, Ջուսինը կարամ անեմ, սպասի։ Ջուսինը, Հա, բայց Ջուսի երգը ո՞րն է։ Ես Ջուսին չեմ իմանում։ Ջուսի ո՞ր երգերից գիտես, Սարո։ То ես իմ երգերը չեմ հիշում, այ բալամ, Давай, ասում ա, սա, давай սիրու շոու։ Ջուսի Давайте։ որ, հա, կարամ Լիլիթ Կարապետյան անեմ։ Խի չես դու ասում։ Լիլիթ Կարապետյան։ Պիտի փորձեմ էլի մի հատ, չգիտեմ, որտեղ Լիլիթ Կարապետյան, գնացինք։ Չեմ պարում, տանգո եկել է գրում, տանգո գիշեր է դարում, մեջ չեմ փետի քեզ, փետի քեզ, տանգո մենակ չեմ պարում, տանգո եկել է գրում։ Տենց մոտավոր։ Ես Սոնա, անում էի, Ջուսին էլ էր լավ, շատ Սոնա, լավ անում, սա խնդրում պարելով, եմ, բանով։ լավ, Սոնա, աղաչում եմ, վերջի անգամ մի հատ Ջեքսոնը պարի ու ես քո ճակատը այդ գլխարկա Բայց դե խառս երգը դրեք, պարեմ Ջեքսոնը։ Խնդրում եմ, Թրիլեր էլի դրեք։ մի հատ երգը Ջեքսոնի Թրիլերը էլի մի հատ դրեք։ Դու ոնց ես, հեքիաթ, լավ ես։ Լավ, ախպեր, դու լավ ես։ Նորմալ էլի յոլա ենք եթում, բրատ ջան, ոնց տենում ես, էլի էտա ցավդ տանեմ, ես մեր եթերով բան։ Մալադեց, հետևում եմ, նայում եմ, ինչ լավ բարի Իսկ դու բանա, ինքը մեր լավ դիզայներ է շատ։ Դու իսկ շորեր կկարես մեր մրցակիցների համար։ Միանշանակ, քեզ էլ եմ խոսք տվել, չէ՞։ Ապրես, դու ինձ խոսք ես տվել 3 տարի է, մինչև հիմա այս սառոշկեն եմ Դու հագնում, մինչև հա, չի։ Երգի Չէ, իրոք շատ պունկտուալ ես, ապրես, 3 տարի է, ես սառոշկեն եմ հագնում, մի հատ շոր չկարեցիր հագնեինք, հարց չկա, ապրես։ Ես շշմած եմ քո արագության վրա ու քո պունկտուալ լինելու վրա, իրոք։ Давай։ Ուրա, բեր, Սոնան ինչ Իրոք եղավ։ տաղանդավոր է, իրոք տաղանդավոր է։ Очень տաղանդնի բարին, ասես, очень, очень։ Ես տաղանդնի եմ ասում, Գեղամ ջան։ Տաղանդնվին գիտեմ, որ տաղանդն է։ Տաղանդնի կա։ Սոն, դու կարաս տաղանդնվին հանգիստ ասես տաղանդնի։ Ես կասեմ, ես ոնց կուզեմ, տենց էլ կասեմ, կներես, քո նման։ Բանա, իսկ Արել ես, հա։ գնացինք։ Խաթր եմ պարում, էսի սաղ քո համար եմ անում։ Ասեմ։ Կյանքս գնացինք, Սոնաս, ցավը տանը։ Չէ, մարդս որտեղ։ Խնդրում եմ, կյանքս, մի հատ գնաց, Ջեքսոն ենք պարում ու գնաց։ Ա, դե դրեք Մի րոպե, այնտեղ պարի, ես կամերան թեքեմ քո։ Չէ, չունեմ։ Դե ամեն չեմ ունեմ, շատ Մի քիչ առաջ դու։ Չէ, չէ, շատ լավ է, մի քիչ հեռու պահի, որ տենանք Սոնայի։ Գնաց։ Լավ ասա։ Հա, լավ է։ Միացրեք երաժշտությունը։ Միացած է։ Սոնա։ Չի միանում մուզիկան։ Միանում եմ։ Մի քիչ առաջ դուր։ Սոնա, մեռնեմ դու։ Սոնա։ Էս ինչ է։ Վայ, Սոնա։ Սոնա, թաղեմ քեզ, Սոնա։ Այ։ Այ, Սոնա։ Այ, Սոնա։ Սոնա, բրավո, Սոնա։ Սոնա, ուր ես։ Սոնա, Սոնա, ես քեզ սիրում եմ։ Սոնա, լսի։ Սոնա ջան, ուզում եմ իմ սերը հայտնեմ քեզ, որ ես գժվում եմ քո համար, մեռնում եմ քո համար, էս ինչ լավ ես դու։ Լսի, դու այնքան Այ, Սարո, շունչ չկար։ Սոնա, Սոնա, էս ինչ կարդիո արեցիր, Սոնա, էս ինչ ձևի դու նիհարեցիր հենց քո մի կիլո։ Սոնա, ես քեզ սիրում եմ, բոլորը քեզ սիրում են։ Ապրես, բրավո, իմ տաղանդավոր աղջիկ։ Ես էլ քեզ կյանքս։ Ապրես, որ միացար, պաչում եմ, դե գնացեք հանգստացեք։ Սարո, քեզ էլ։ Ես էլ քեզ եմ շատ սիրում, քո ընտանիքին առողջություն, քո Ցավդ տանեմ, ապրես։ Բոլորին շնորհակալություն։ Պակա, հաջողություն, ժողովուրդ ջան, Շնորհակալություն, ովքեր որ այստեղ ապահովեցին իմ այս ամբողջ Ապրես, ապրես, ցավդ տանեմ։ Երեկո։ Ապրես, պաչում եմ, ցավդ տանեմ։ Доброй ночи, спокойной ночи, Սոն ջան։ Солнечные поцелуйчики, дорогой, пока. Сон, ինչնուշնие поцелуйчики? Ինչ? Солнечные поцелуйчики. Այս солнечные ասում են։ Չլսեցի։ Արևային պցլուչիկներ։ Արևային պցլուչիկները ո՞րն է։ Դե ասեմ солнечные поцелуйчики, էլի։ Տաք պաչիկներ, տաք համբույրներ։ Հա, солнечные поцелуйчики։ Դա ես եմ էդի, որ որ Դե արևային պցլուչիկների քեզ։ Սարո, ни пуха, ни Винни-Пуха, дорогой мой։ Пуха, ни пера։ Կյանքը жизնի պես բան ա, Սոնաս, բարի գիշեր, ջիգարա։ Давай, ցավդ տանում։ Պակա, Սոնաս։ Վայ, Սոնա, մեռնեմ ջանիդ, իմ հրաշք Սոնա։ Ապրի Սոնաս, ժողովուրդ ջան, տեսաք ինչքան տաղանդավոր ա մեր Սոնան, ինչքան ուրախացրեց, ինչքան ուրախացրեց, վայ, Սոնա ջան, քո ցավը տանեմ ես, ինչ ասեմ, ինչ ասեմ ախր ես, Սոնա ջան, ապրես դու։ Դե ինչ ժողովուրդ ջան, եւս մեկ լավ օր ունեցանք, հիմա միանում ենք մեր Կարենին ու Սևակին։ Եվս մեկ անգամ ուզում եմ բոլորիդ ասեմ, որ այո, մեր ամփոփիչ խոսակցությունը թող այստեղ բոլոր երգողները մնան եւ դեռ են մարդիկ մնան, ովքեր որ դեռ Բարի երեկո։ Շփվեն մի քիչ մեզ հետ։ Բարի երեկո, Սև ջան, Կարեն ջան։ Հիմա մենք պետք է 5 րոպե, մենք պետք է 5 րոպե լռենք սաղս, որ Սոնա էներգիան հասնի, էլի։ Ապեր, էս ինչ արեց Սոնան, լուրջ եմ ասում։ Էս ինչ տաղանդավոր է Սոնան, իսկապես։ Ինչքան լավ երգում է, այդքան էլ լավ դերասանուհի է, լուրջ եմ ասում։ 100%։ Իրականում երաժշտությունը Բազմակողմանի տաղանդ է, էլի։ Արջան, բարև։ Ով էր? Մեր Արտակը։ Արտակը, բարև Արտակ ջան, բարև բոլորին, բարև ժողովուրդ ջան, շնորհակալություն, որ հետևեցիք մեզ, կարծում եմ ձեզ դուր եկավ այսօրվա մեր հաղորդումն էլ ու մեր Սոնս։ բոլոր մասնակիցներն են։ Սոնա, կուզես հեսա մի հատ մտնես, օրինակ, ասես ինչ տպավորություններ ունես մեր Սոնայի Շահկեզյանի։ Բայց իրականում Սոնային էր ամենաօրիգինալը։ Օպեր, ահա որ թե Սոնան, որ ինքը իրականում օրիգինալ է, տենց իրա ձևերն Բայց շատ դժվար է, իրապես երգելը։ Շատ։ Այ ախպեր, Սոնայի պես դաժե Սոնան չի կարում երգել։ Սոնան էլ է մեկ-մեկ դժվարանում։ Սոնա, Սոնա, happy birthday։ Ես էլ եմ կարում, պրոստը ես կաշկանդվում եմ, ես որ մի քիչ ամաչկոտ եմ։ Շատ, շատ։ Ես որ մի քիչ կաշկանդված եմ, ես չեմ կարողանում էլի, ասենք, խոսքի տենց անեմ, համ էլ ցավը տանեմ, ես խի անեմ ընկնեմ կրակը։ Հենա Սոնային բռնելու են, սպանեն։ Սոնան սա վերցրեց իրա վրա, էլի։ Չէ, բայց իրականում նորմալ բան, ասենք, իմ ձև, պրոստը ձև չունեմ, որ իմ ձևերն անեն, Սև ջան, ախ, ես սովորական երգիչ եմ։ Դու? Այո։ Արդեն շատ ինչ էի ուզում, ինչ էի ուզում ասեի, բանա, ուզում եմ ասեմ, ուզում եմ ասեմ, ժողովուրդ ջան, այսօր էլ ունեցանք էլի տաղանդավոր երգիչներ, երգչուհիներ, էլի չեմ կարում էլ շեղվեմ ընդեղից, Սոնայից չեմ կարում կդրվեմ, Ոչ մեկս էլ չի կարում շեղվի, ուշքումիտները Սոնան է։ Իրականում շատ ճիշտ բան ասիր, հիմա իմ ուղեղի մեջ հələ Սոնան պարում է, այս շարժումն անում հələ, ուղեղից մեջ է այդ։ Անց էներգիա է տվել, որ հիմա Ապեր այդ շարժումները հիմա ուղեղից մեջ Սոնան անում է, չեմ կարող հիմա նայում ես, ես ու Կարենը սենց հանգիստ նստած նայում ենք քեզ ու տենց չի տրամադրում, էլի։ Ես ինձ թվում է մենք այսօր սև բանա, այսօր ուղղակի բան չենք խոսա, որովհետև չեմ կարող ես հիմա բան խոսա։ Կարանք հատուկ շնորհակալություն հայտնենք Սոնային։ Ինչա գրել մեր Ռաֆոն։ Հա, լրջացի մի հատ։ Հա, չէ, լուրջ ենք, լուրջ ենք, Ռաֆ ջան, ցավը տա, Ռաֆոն նեղված է։ Ռաֆ ջան, Երեկ Ռաֆ ջան, մենք քեզնից հետո չենք մտնում, քեզնից առաջ ենք մտնում, դրա համար քու համար չենք կարում խոսանք, բայց երեկ Դե երեկ Ռաֆոյից հարցը պաժառ ընկավ։ Երեկ Ռաֆոյից հարցը։ Հա, ժողովուրդ ջան, ի դեպ հիշեցնեմ, որ կիրակի օրը ամսի 30-ն է կիրակի օրը։ Չէ։ Ամսի Հա, ամսի 3-ն է, հա, սա խառնել եմ օրերը։ Ամսի 3-ին ժամը 12-ին մեր Կամոն Սերյանյան ասեց, ապեր, ասեց, ես Դե Սոնայից մնացել է, ասեց, ասեց, ապե, ասեց, ապե, լսում ես, ասեց, լսում ես, ասի, հա, հա, իմ վարպետ Սեյրանյան ջան, դե Կամո Սեյրանյանի ընտանիքը, ասենք, այնպես տաղանդավոր են, իսկականից էլի, իրանց հերը տաղանդավոր, ախպեր ջան, երեխեքը, Սեդուլս բոմբ երգչուհի, Սեդուլի ֆանատ ենք մենք նստած։ Մենք, բա, Լևոնը մի հրաշք երգիչ։ Այնց որ ժողովուրդ ջան, ամսի 3-ին գիշերը ժամը 12-ին սաղս գնում ենք Կամոյենց տուն։ Այս բոլորով գնում ենք Կամոյենց տուն։ Բոլորս գնում ենք Կամոյենց տուն։ Ինչ ասեմ, շնորհակալ եմ, որ էլի հետևեցիք, շնորհակալ եմ, որ սիրում եք մեր այս ամեն ինչը, սիրում եք մեր տաղանդներին, մեր ժողովրդին ու դուք էլ ձեր էներգիայով, ձեր ներկայությամբ օգնում եք, որպեսզի մենք մեր աշխատանքը սիրով անենք ու իրականում այնքան ուրախ ենք, չափ ու սահման չկա, որովհետև ունենք բոլոր ռեսուրսները լավ բան անելու, լավ գործ անելու մեր տաղանդների համար, մեր տաղանդավոր երիտասարդների համար, ժողովուրդ ջան։ Իսկ ես ինձ թվում է վերջը մեռնելու եմ այս հեռախոսի դեմը, բայց ամեն դեպքում մենք պատկերացնում ենք, որ հիմա դու առանց հեռախոսի չես կարող առանց այս լայվի, էլի։ Ես երդվում եմ, Կարեն, առավոտ որ զարթնում եմ, իմ ուղեղի մեջ մենակ էս երեխեքն են հեռախոսն ա, ու երեխեքին ասում ես դու որտեղից ես, քանի տարեկան։ Երդվում եմ, երազիս մեջ էլ եմ բան անում, լսում։ Կարաս մի հատ էլ առավոտը մտնես, սար, մինչև ժամը 1-ը, չէ, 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 11 տարեկան երեխեքը հետո։ Ու անհամբեր սպասում եմ, երբ ա ժամը 10-ը գալու, որ մտնեմ, էլի սենց մեծ մամեի դեմքով նստեմ էս հեռախոսի դեմը, Ավետից սովորած կոֆեն խմեմ, էս կոֆեով ա վարի գնալու սալոն, ասեմ մանաս, օրը 2 լիտր խմում եմ, вообще կոֆե չեմ խմում, է։ Էս նոր եմ սկսել, մեկ էլ էս ջուրը։ 4 ժամ կարելի ա ջուր խմել։ Ինչ խոսք, շատ շնորհակալ եմ ձեզանից, Կար ջան, ձեր կապը գնաց, Կար, կապը գնացել ա։ Կար։ Հա ջան, զանգ եկավ, կապը գնացել է, ժողովուրդ ջան։ Ուրեմն ուզում եմ ասեմ, որ մենք դեռ ժամանակ ունենք, մենք դեռ բոլորին լսելու ենք, մեկ էլ մի կարևոր բան ասեմ։ Աստված հաջողություն որ տա, Աստված օրհնի այս ամեն ինչ, ինչ որ անում ենք, մենք որ անենք այս ամեն ինչը գլուխ բերենք ու անելու ենք այդ ամեն ինչը անկասկած, այդ ամեն ինչը, այն որ ասում է, այս մեկը բարով խերով անենք, հետո կմտածենք մյուսի մասին ու իրականում մտածելու ենք այդ մյուսի մասին, այնպես որ մենք դեռ շատ անելիք ունենք, մենք ունենք, էլ եմ կրկնում, բոլոր այդ հնարավորությունները, մենք ունենք Կարեն Սևակ, մենք ունենք Արտուր Բինա, ունենք Ավետ, ունենք լիքը էլի ընկերներ, ունենք AM Production, ունենք ուրիշ production-ներ, ունենք երգիչներ, որոնք էլի ունեն production-ներ, ովքեր որ մեր, այո, մեր Արմենչիկը հայտնել ա, որ ինքն էլ ա cover, ինքը դուետ ա երգելու մի տաղանդավոր ինչ-որ մասնակցի հետ։ Այն օրը մեր Մարտին Մկրտչյանը խոստացավ, որ ինքն էլ կանի, Ռիփսիմեն Հակոբյանը սիրով միացավ, ու բոլոր լիքը, լիքը, հա, իսկ ասեմ մեկ էլ ամենը, հա, դե էլ մնացած բաներ էլ չեմ ասում, այնտեղ տեխնիկական հարցեր, չգիտեմ, էլ չեմ ուզում տենց շատ խորանամ, ու մեկ էլ մի կարևոր բաներ ասեմ, վայ, ինձ մեկը մի բան խոստանա ու չանի, ես ուղղակի կգնամ հետևներից իրանց, մեր ընկերներին չի վերաբերվում, մեր ընկերներին չի վերաբերվում, ես մեր ընկերներին հավատում եմ, ուրիշ բաներ են խոստվել, որի մասին եթերով չեմ ուզում ասեմ, ու ես գնալու եմ այդ խոստվածների հետևից անպայման։ Մենք բոլորս։ Այո, այո։ Դե Կար ջան, մերսի որ դուք էլ եկաք, ամփոփեցինք էլի այս երեկոն։ Էլի ուղարկեք մեզ վիդեոները մեր էջին։ Ուղարկեք, շատ վիդեոներ ուղարկեք, ժողովուրդ ջան։ Ու ասեմ, վիդեոների հետ կապված էլ, էլի եմ կրկնում, ովքեր որ նոր են միացել, նոր են հետևում այս ամեն ինչին, ժողովուրդ ջան, եթե վիդեոներ ենք ուզում, անպայման ուղարկեք Կարեն Սևակի էջին, մեկ էլ Սարո Music Project-ի էջին, նոր Facebook-յան էջ կա այնտեղ, որտեղ ձեր վիդեոներն ենք տեղադրում, հա, անպայման, որպեսզի մենք կարողանանք հետևենք այս ամեն ինչին ու որպեսզի հասկանանք էլ ձեր այստեղի երգածը ու հետո այն որ կաշկանդված չեք ու տունը հանգիստ եք, որպեսզի ձեր երաժշտական կարողությունների մասին իմանանք, ժողովուրդ ջան։ Շատ շնորհակալություն։ Ապրես։ Ապրես, Սարջ ջան։ Ստեղ էլի գրում էին թող Կարենն ու Սևակը խոսան։ Ես մենք արդեն սովորել ենք նայել։ Ժամանակը գա շատ կխոսան։ Ասում է Կարեն ու Սևակը տեսել են։ Իրանք ժողովուրդ ջան ամենակարևորը տենան։ Կապ չունի խոսան։ Okay, դե լավ եղեք, շնորհակալ եմ, որ դուք էլ միացաք։ Այդ լավ պատմություն է, հետո կպատմես մի օր։ Այո։ Դե գնացինք, հաջողություն ձեզ, ժողովուրդ ջան, սիրում եմ ձեզ շատ, լավ մնացեք, մինչ վաղը 22:00։ Մհմ։